Գյուղում այսպիսի 4 խաչքար կա, ավելի փոքր չափսերի էլի կան, ավանդազրույցները հիմնականում կապված են այս 4-ի հետ, ըստ մեզ հասած ավանդազրույցի, այս 4 խաչքարերը խորհրդանշում են այն 4 եղբայրներին, ովքեր եղել են գյուղի տերերը եւ ըստ իրենց, այսպես ասած, կտակի իրենց հողարկավորել են գյուղի տարբեր հատվածներում, 4 կողմերում գտնվող բլրակների վրա, որպեսզի իրենք մահից հետո անգամ հսկեն գյուղը։ Քանի որ խաչքարերը համարվում են նաև մեր մշակույթի առանձին հարստության մի մաս, մենք զբաղվում ենք գյուղացիներով, զբաղվում ենք նաև խաչքարերի, եկեղեցու եւ այլ պատմաճարտարապետական կառույցների պահպանությամբ, այսինքն մեր հնարավորությունների սահմաններում փորձում ենք գոնե մաքուր պահել տարածքը։